ձեզ, թեմ TV-ի եթերում հոգևոր զրույցն է հաղորդաշարն է, եւ մենք այսօր զրուցելու ենք Կաթողիկե Սուրբ Աստվածածին եւ Սուրբ Աննա Եկեղեցիների հոգևոր հովիվ Տեր Զենոն Քահանա Վարսավյանի հետ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Տեր Հայր, արդյոք պարտադիր է եկեղեցի մտնելուց գլխաշոր կրել։ Դատարի ջան, ըստ իս եկեղեցում արդեն օգտագործվող պարտադիր բան հենց դեռ չի, որովհետեւ եկեղեցում ոչ մի բան պարտադիր չի։ Որովհետև եկեղեցին հիմնված է սիրով, սիրով և սիրով փոխհարաբերությունը, դրա համար պարտադիր բառը ինձ թվում արդեն դեմիջ։ Իսկ սիրուց դրթված մենք ունենք շատ տարբեր, հա, սիրուց ելնող ունենք շատ տարբեր ստորոգելիներ, և այդ ստորոգելիներից մեկը խոնարհություն։ Որովհետև այն մարդը, ով ունի աստվածային սեր իր ներսում, չի կարող խոնարհվել։ Երբ որ դու ունես խոնարհությունը, Աստծո խոսքի նկատմամբ, նշանակում է, դու ինքդ ինքան որպես այդ խոնարհության դրսևորում, պետք է կատարես այն խոսքերը, ինչ որ գրված է Աստծո շնչում։ Եվ դրա վառ օրինակն է այդ խոնարհության Աստծո խոսքի կատարման վառ օրինակն է Աստվածամանը։ Եվ որ ինք ասեց, ահավասիկ կամ տիրոջ աղախին, ահավասիկ տիրոջ աղախին եմ, թող տիրոջ խոսքը կատարվին, ինձ է։ Նույնպես նաև մենք, օրինակ ունենալով Աստվածանունը, մենք բոլորս այդ խոնարհությունը ունենք։ Իսկ Աստվածաշնչի վերաբերմունքը, հա, գլխաշոր կրելու, ես հիմա շատ կուզենամ ընթերցել Պողոս Առաքյալի Կորինթացին ուղված առաջին նամակը, 11-րդ գլուխը, որի մեջ Պողոս Առաքյալը անդրադառնում է գլխաշոր կնոջ, գլխաշոր կրելու կամ ինչ կրելու։ Սա ինչ է նշանակում, որ նշանակում, որ Կորինթացիների համայնքից է, այս խնդիրը, այս հարցը առաջացել է, որին անդրադառնում է Պողոս Առաքյալը։ Դու տալիս եք ընթերցել։ Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված առաջին նամակի 11-րդ գլխի հենց առաջին համարից են ընթերցում։ Նմանվեցեք ինձ, ինչպես որ ես Քրիստոսին։ Գովում եմ ձեզ, որ հիշում եք ինձ ամեն ինչում և պահում եք ավանդված բաներ, ինչպես որ ավանդեցի ձեզ։ Ուզում եմ, որ դուք իմանաք, թե ամեն մարդու գլուխ Քրիստոսն է, կնոջ գլուխը մարդը և Քրիստոսի գլուխ Աստված։ Ամեն տղամարդ, երբ աղոտքի կանունի կամ Մարգարյանը և գլուխը ծածկված պահի անպատվում է իր գլուխը, և ամեն կին, երբ աղոտքի կանունի կամ Մարգարյանը գլխաված, անպատվում է իր գլուխը, որովհետև այնպես է համարվում, թե իբր գլուխը ածիլաց լինի, քանզի եթե կինը քողով չի ծածկվում, թող կտրի իր մազը, իսկ եթե ամոթ է կնոջ համար մազը կտրել կամ ածիլել, թող քողով ծածկի։ Պետք չէ, որ տղամարդ իր գլուխը ծածկի, որովհետև նա պատկերն ու փառքն է Աստծու, իսկ կինը իր մարդու փառքն է, որովհետև ոչ թե մարդը կնոջից, այլ կինը մարդուց, քանզի մարդը չստեղծվեց կնոջ համար, այլ կինը մարդուն։ Դրա համար էլ կինը պարտավոր է քող դնել գլխին, հրեշտակների պատճառով։ Բայց կինը առանց մարդու և մարդը առանց կնոջ չկան իտեր, որովհետև ինչպես որ կինը մարդուց է, այնպես էլ մարդը կնոջ միջոցով և ամեն ինչ Աստծուց։ Եվ դուք ինքներդ դատեցեք, վայել է կին Արարածը գլխաբաց աղոտքի կանգնի Աստծո առաջ։ Եվ բնությունը իսկ չի ուսուցանում մեզ, որ եթե մարդը երկար մազերով է, այդ անարգանք է իրեն, բայց կինը, եթե երկար մազերով է, այդ պատիվը իրեն, որովհետև մազերը քողի փոխարեն են տրված նրան։ Իսկ եթե մենք ուզում ենք առարկել, մենք չունենք այդպիսի սովորություն և ոչ էլ Աստծո եկեղեցին։ Այսինքն, այստեղ շատ հստակ Պողոս Առաքյալը մեզ ավանդում է, ցույց է տալիս, որ կինը, երբ որ տաճարում աղոտքի է կանգնում, անպայման իր գլուխը ծածկված պետք է լինի։ Եվ եթե ուշադրություն դարձրեցիք հենց գլխի սկզբում, Պողոս Առաքյալը ասում է, այն ինչ որ մենք ավանդեցինք ձեզ, այսինքն այն ինչ որ կա
ավանդված, տրված մեզ, այդ ամենը մենք կյանքի վրի կոչենք եկեղեցուս։ Եթե Քրիստոս ինքը Մատթեոսի ավետարանի մեջ 5-րդ գլխի մեջ ասում է, ես չեկա, հա, քանդելու, այլ եկա լրացնելու, նշանակում է այդ շղթայակապ ավանդությունը, որը կա հին կտակարանում, փոխանցվել է նաև նոր կտակարանից ներս։ Եվ ըստ արդեն Աստվածաշնչի մենք կանայք եկեղեցու պարտավորը իրենց գլուխները ծածկել կողքի։ Իսկ տղամարդիկ։ Տղամարդիկ արդեն Պողոս Հարակյանը նմանապես այդ հարցին պատասխանեց, որ տղամարդիկ գլուխը բաց են կանգնում աղոթքի ժամանակ տաճում, որովհետև տղամարդու գլուխը Աստվածը, իսկ կնոջ գլուխը ինքը տղամարդը։ Դրա համար տղամարդը միշտ գլուխը բաց է կանգնում տաճարից ներս, բացառության ծառայող հոգեորականներին, որոնք պատարագի ժամանակ, երբ որ տեսնում են, որ թագով կամ կուսակրոն հոգեորականները վեղարով իրենց մասնակցությունն են բերում եկեղեցու ծառայություններին այդ աղոթասադրության։ Եվ բնականաբար դա արդեն ծիսական արարողակարգի մաս է կազմում, որը գիրառվում է եկեղեցու այդ ծիսարարողակարգից։ Իսկ դեր որքանում է ճիշտ, երբ որ մտնում ես եկեղեցի եւ հավատացյալներից են քեզ նկատողություն անում։ Ուրեմն հավատացյալներից նկատողություն անել կամ չանել մասին։ Մեր խոսակցության սկզբում ես ասացի, որ եկեղեցին հիմնված է սիրով։ Եվ բնականաբար ես ըստ իս, կարող եմ ես ինքը շատ մեղավոր մարդ եմ ու ստար, բայց կարող եմ կարծիքը չկիսեմ շատ շատերը, բայց ըստ իս եկեղեցին որևէ մեկը մեկնություն նկատողություն անելու ոչ պետք է, ոչ կարիք։ Եթե դու նկատում ես եկեղեցուց ներս ինչ-որ մի սխալ ընթաց կամ ինչ-որ մի սխալ արարք, այս պարագան եկեղեցուց ներս կա հոգևորականի ներկայությունը, հոգևոր սպասավորի ներկայությունը։ Դու ինքդ նկատողություն անելու փոխարեն կարող ես մոտենալ հոգևորականին, ասել եւ վստահաբար հոգևորականը հաշվի կառնի քո ասածը, հաշվի կառնի այդ խոսքը, եւ ինքը արդեն որպես հայր, որովհետեւ հոգևորականը հայրն չէ, Պողոս Հարակյանը ինչ ասում, ասում է, ես որպես հայր ձեզ ունեցա եւ դուք դարձաք ինձ համար որպես որդիներ։ Եվ վստահաբար հոգևորականը որպես հայր, որը խրատում է իր որդուն, այդ խրատը գլխաշորի սովորությունը կամ ավանդությունը, որ գալիս է հին կտակարանից։ Երբ որ մենք ընթերցում ենք հին կտակարանը, օրինակ եթե բացենք թվոց գիրքը, շատ մի հետաքրքիր օրինակ կա, որ մեզ փաստում է, որ ժամանակին հին կտակարանյան, այսինքն ընթերցանությունների մեջ, հին կտակարանյան պատկերացումների մեջ միշտ կինը գլխաշորը։ Այստեղ, օրինակ, երբ որ թվարկվում է պատիժները, թե ինչպես պատժվի կինը, շատ մի հետաքրքիր մեջբերման ենք հանդիպում, որ ասում է, երբ որ պատժում ես կնոջը, գլխաշորը հանի գլխից։ Հիմա ընթերցեմ այդ հատվածը, նայեք, ուրեմն քահանան կնոջը պիտի կանգնեցնի տիրոջ առջև, հանի կնոջ գլխաշորը, այսինքն գլխաշոր հանելը նշանակում է ամոթանք այդ կնոջ իր կատարած արարքների համար։ Ուրեմն այդ պատկերացումները, չէ՞, այդ պատկերացման դրսևորումը։ Հիմա մենք եկեղեցին մտնում առանց գլխաշորի, իսկ հին կտակարանը մեջբերում ու մեզ ասում է, որ եթե կին առանց գլխաշորի, այդ իր համար անպատվաբեր է, ամոթ վիճակ է։ Եվ եթե մենք էլ մեր սրբա պատկերները, երբ որ նայում ենք, չէ՞, մեր աստվածամոր առաջին, հենց աստվածամոր սրբա պատկերը, որ նայում ենք, տեսնում ենք, որ աստվածամայրը որ սրբա պատկերի վրա որ պատկերված է, գլխաշորը։ Հիմա հաջորդը, օրինակ, երբ որ ծնունդոց գիրքը բացենք, նույնպես Ռեբեկան, հա, այստեղ երբ որ պիտի հանդիպի Իսահակին, եւ հարցնում է, ասում է, աչքերը վեր բարձրացրեց նաեւ Ռեբեկան եւ տեսավ Իսահակին։ Նա անմիջապես իջավ ուխտից եւ հարցրեց ծառային. «Ո՞վ է այն մարդը, որ դաշտում մեզ ընթառաջ է գալիս»։ Ծառան պատասխանեց. «Նա իմ տերն է»։ Եվ Ռեբեկան առավ քողը եւ գցեց իր վրա։ Ուրեմն այդ կնոջը գլխաբաց երևալը համարվում էր անպատվաբեր։
դրա համար երբ որ Ռեբեկան իմանում է որ Իսահակ է գալիս է տղամարդ է գալիս իր գլուխը քողով ծածկում նույնպես նաև այդ նույն մեջբերումը ունենք Դանիել Մարգարեի գրքում երբ որ ընթերցում ենք Շուշան անունով մի կին կա որին անտեղի անբաստանում էին եթե կուզենանք ավելի մանրամասն սիրելի հերոստատի դուք ուրեմն 61 Դանիելի Մարգարեյություն 13-րդ գլուխը ամբողջապես ընթերցում նաև միջոց կմի որպեսզի սուրբ գիրքը բացեք սուրբ գիրքը ընթերցեք Շուշանը շատ նազելի էր եւ տեսքով գեղեցիկ եւ քանի որ ծածկված էր շղարշով անօրենները հրամայեցին մերկացնել նրան որպեսզի հագենան նրա գեղեցկությամբ լաց էին լինում յուրայինները եւ բոլոր նրան ովքեր ճանաչում էին նրան ուրեմն այդ մարդկանց արարքի հետևանքով որ պիտի այդ կնոջ գլուխը բացեին քողը իջացնեին գլխից նրա յուրայինները բարեկամները հարազատները լաց էին լինում որովհետեւ իրապես կնոջ համար շատ հա ամոթաբար էր անպատվաբեր էր երբ որ քողը իր գլխից վերցնում ուրեմն խոսեցինք աստվածամոր պատկերի մասին եւ բոլոր մեր սրբուհիները որ երբ որ նայեք իրենց պատկերը սուրբ աննան առասուրբ Շուշանն ու մյուս սրբուհիները մեր բոլորը գլխաշրում են իրենց գլուխները ծածկած եւ այդպես կինը պիտի ներկայանա հա տիրոջ առջև իր աղոթքը մատուցելու եւ սա առաջին հերթին խոնարհությունը աստծո խոսքին նկատմամբ թե դու ինչքան ես խոնար աստծո խոսքին նկատմամբ որ տիրոջ խոսքը մեզ ուսուցանում դու կարող ես ինքստինքյան կարող դու կարող ինքդ քո ներսում համաձայն չես գլխաշոր կրելու բայց քանի որ տիրոջ խոսքն է ասում եւ դու որպես քրիստոնյա անվերապահորեն ընդունում ես տիրոջ խոսքը այդ քո խոնարհությունը դրսևորվում է նաեւ քո գործով երբ որ դու տիրոջ խոսքը կյանքի ես կոչում եւ դու ըստ տիրոջ խոսքի երբ որ աղոթք ես կանում կանում ես գլխաշոր Եթե դու տիրոջ խոսքը կյանքի ծտներս կոչում ես, դա քեզ բերում է մեծ օրհնություն։ Եվ վստահաբար մեզանից շատ-շատերը, երբ որ իրենց կամքը թողում են, մենք շատ-շատերս, երբ որ մեր կամքը, մեր խոսքը, մեր միտքը թողում ենք մի կողմ եւ փորձում ենք փնտրել տիրոջ կամքը, կատարել տիրոջ խոսքը, մենք զգում ենք այդ օրհնության ներկայությունը։ Եվ վերջո մի մոռացեք, որ եկեղեցին մի ամբողջականություն է, հա, հոգևորականի եւ օդի։ Պատկերացրեք, եթե կա հոգևորական եւ չկա հոտ։ Եթե պատկերացրեք, եթե կա հոտ եւ չկա հովիվ, հա, հոգևորական։ Ինքը ամբողջականություն չի ձևը։ Դրա համար ամբողջականությունն է հովիվ եւ հոտ հասկացողություն եւ հոտից ներս ինչքան գեղեցիկ է, երբ որ Մենք բոլորս միասնական ենք Քրիստոսի առջև կանգնած գլխաշրջանում։ Ինչ գեղեցիկ է դիտվում այդ ամենը։ Եվ հաջորդը մենք ուրիշ կետեր զուտ ուղակի կենցաղային կետ կենցաղային կետի անդրադառնանք մեր խոսքի մեջ։ Նայեք, վերջը կինը երբ որ մտնում է եկեղեցի, չէ՞։ Եվ իր մազերը հարդարած է լինում կամ ինչ-ինչ հա ձևով ինչ որ մազերին ձև եւ տեսք է տված լինում միանգամից մարդ տղամարդկանց կամ մարդկանց ուշադրությունը գրավում իսկ եկեղեցին մենք մտնում ենք աղոթքին ու երբ որ կինը իր գլուխը փակած է լինում չէ չի նպաստում ուրիշների ուշադրության գրավելու դեպի իրեն որը չի խանգարում եւ իր կողքին է աղոթքին եւ իր աղոթքին որովհետեւ կինը թե տղամարդ երբ որ մտնում են տաճարը Եվ երբ որ դու գլխաշորով ես, երբ որ ոչ միայն գլխաշորով ես, նաև քո հակու կապը պատշաճ է աղոթական միջակին եկեղեցուսն ես։ Այդ աղոթքը դու դառնում ես ամբողջական, եւ դու ինքդ ես այդ աղոթքի մեջ մտնում, եւ որևէ մեկի համար պատճառ չես հանդիսանում, որ ինքը իր աղոթքից դուրս գա։ Եվ վստահաբար նաև ինքը գլխաշոր կրել է, որ միշտ մեր հայ աղջիկներին եւ հայ կանանց այդ կանանց բնորոշը
այդ համեստությունն է տալիս, այդ գեղեցկությունն է տալիս գլխաշոր գրելու։ Եվ ոչ միայն գլխաշոր է, բնականաբար նաև գլխաշոր են գրում, բայց դրա համար ես նաև քիչ առաջ ճաշեցի այդ պատշաճ հագուստի մասին, այսինքն եկեղեցին ինձ մտնելուց Աստծո առջև կանգնելուց թե տղամարդ է կին, ինքը շատ պատշաճ տեսքի ունենա, որովհետև վերջո մենք այն գիտակցությունը պետք ունենանք, որ մենք կանգնում ենք արարչի առջև, երկինքն ու երկիրը ինչ որ կա նրա մեջ, մարդուն ստեղծողի առջև, բնականաբար մեր տեսքը շատ վայելուչ է։ Դա անիմաստ խոսակցություն է, որ մենք շատ-շատ պարագաներում կարող ենք լսել, էլի ասելով կարևորը իմ ներքինն է, թե արտաքինը ինչ կլինի, էական չէ, այդպիսի բան չկա։ Երբ որ դու ներքնապես ունես այդ հավատքի զորությունը, երբ որ դու ներքնապես ունես այդ խոնարհությունը, ինքը չի կարա արտաքինապես չէ, ուղղակի չի ստացվում։ Ինչ որ կա քո ներսը, արտացոլված է արտաքինը։ Երբ որ դու խոնար ես, դա դրսևորվում է նաև արտաքինով, երբ որ դու բարեպաշտ ես, դա դրսևորվում է արտաքինով։ Իսկ այն խոսքը, թե միայն ներքինն է կարևոր, սա ինքնախաբերություն, որովհետև մարդ և ներս ունի, և դուրս ունի, երկուսի համարժեքությունը պետք է միասին լինի, ըստ իրոջ խոսքի, չէ՞, վերջո թե ինքը ասաց Պետրոս Արաքյալին, «Տուր կայսրինը կայսրին, Աստծուն Աստծուն»։ Իսկ այդ ներդաշնակությունը մարմնական և հոգևոր միանշան է։ Ես եմ շնորհակալություն, որ այս առիթը ընձեռնեցիք ինձ, որպեսզի մենք միասին զրուցենք այս թեմայի շուրջ։ Կհանդիպենք թեմայի շուրջ։